Հայաստանի Հանրապետությունում 100,000 բնակչի մասով դատավորների թիվը իրոք նվազան։ Եվ պետք է այս առումով միջոցներ ձեռնարկել։ Բայց միջոցներ ձեռնարկել ոչ միայն դատավորների թիվը ավելացնելով, դա հարցը չի լուծի, այլ նաև վեճերի լուծման այլ ընտրանքային գործուն մեխանիզմներ ներդնելով, ինչպես նաև ընդհանուր դատական համակարգը փոփոխելով, բաշխելով գործերը հավասարաչափ դատավորների միջև։ Այս բոլոր փոփոխությունները առաջիկայում ձեր դատին է ներկայացվելու, դատական օրենսգրքի նախագծի տեսքով, մի շարք այլ իրավական ակտերի նախագծերի տեսքով, և հիմա ուղղակի, քանի որ հարցը շատ հրատապեր հենց վարչական վերաքննիչի մասով, մենք հատվածային լուծում ենք տվել։ Ինքը ճիշտ է, ամենալավ լուծումը չի, սակայն կար ժամանակում հարցին կտա արդյունավետ լուծում, դրա ընթացքում արդեն կգան և ձեր դատին կներկայացվեն մյուս փաստաթղթերը, որով մենք դատական համակարգին կտանք համապարփակ փոփոխություններ։ Ընդամենը մի դիտարկում աշխատանքային վեճերի հետ կապված, պարոն Պետրոսյան, այսօր կառավարության կողմից քննարկվելու է նոր քաղաքացիական դատավարության օրենսգրքի նախագիծը։ Այնտեղ հատուկ, որպես հատուկ հայցային վարույթ է նախատեսված աշխատանքային առանձին վեճերը, մասնավորապես աշխատանքային պայմանագրի փոփոխման, լուծման, ինչպես նաև կարգապահական պատասխանության ենթարկելու հարցերը։ Եվ այս հարցերը դատավորը պարտավոր է լինելու քննել և վճիռ կայացնել 3 ամսվա ընթացքում։ Շնորհակալություն։